3 միլիարդ դրամ տալ, սենց ասեմ, համարում եմ ընտրություններից հետո ով գա իշխանության, առաջի հարցը պետք է այդ կարգի պարգևավճարներ ուղղակի արգելի օրենքներով։ Չի կարող մի մարդ սենց նստի եւ իր ցանկությամբ բաներ բաժանի, փողեր բաժանի։ Ու խոսքը չի գնում միջին օղակի մասին քաղծառայության, հալալ է նրանց։ Խոսքը գնում է վերնախավի օրենքով արգելել նման կարգի փողեր բաժանել։ Սա կոռուպցիայի սենց բան է այս, ֆանտաստիկ դրսևորում է, օրինականացրած կոռուպցիայի։ Նայեք, մեր մոտ միջին կյանքի տևողությունը, եթե չեմ սխալվում, 78 տարեկան, չէ, 78, 79, մոտավորապես այսքանը։ Թոշակառուն անցնում է թոշակի 65 տարեկանից։ Միջին թոշակառուն թոշակ է ստանում 13-14 տարի։ Հիմա այդ ստացած թոշակը, միջին կենսաթոշակը բազմապատկեք եւ դուք կտեսնեք, որ մի հատ ստորագրությամբ նախարարը ստացել է շատ ավելի փող, քան կենսաթոշակառուն ամբողջ իր թոշակ ստանալու ժամանակահատվածում։ Դա դուք խիղճ չունեք։ Թե խիղճը ձեր այն բանի հետ, մսով ճաշի հետ կերել եք։